Հաղորդման գործընկեր Renoir Elitar համալիր, Renoir, գեղեցկությունը հավերժ է։ Հանդիպման վայրը Dolmama ռեստորան, Dolmama, եզակի ու մնայուն հասցե Երևանում։ Ժպիտ դավատեսություն, բարձր տրամադրություն և իհարկե հետաքրքիր հյուր, իմիջն է ձեր եթերում, երբ դուք մեկ ուրիշի համար մի լավ բան եք անում, Աստված այդ պահին պատասխանում է նրա աղոթքներին ձեր միջոցով։ Թերևս Արարիչը ամենից շատ բժիշկներին է տվել այդ հնարավորությունը։ Մեր այսօրվա հյուրը Best Life բժշկական կենտրոնի տնօրենի խորհրդական ինվազիվ սրտաբան Խաչիկ Համբարձումյանը ամեն օր մտնում է վիրահատարան և երկրորդ կյանք է տալիս մեր գլխավոր զգացմունքի և սիրո օրգանին՝ սրտին։ Համբարձումյան, շատ հաճելի է ձեզ հյուրընկալել։ Իմանապես։ Դուք ամենը փրկում եք կյանքեր, հա՞։ Դուք ինչի համար եք սիրում ձեր աշխատանքը և ձեր մասնագիտությունը։ Ի փոքր հեռվից գամ, ավելի երկար կարող աստացվի պատմությունը, բայց փորձենք գալ սկզբից։ Ես մեր ընտանիքում ամենափոքրն եմ և ինձնից առաջ իմ երկու եղբայրները ևս բժիշկ են մասնակցել։ Բայց ձեր հայրը եղել է ինժեներ և ձեր մայրը ուսուցչուհի։ Այո, ընտանիքի մոդելում բժիշկներ չեն եղել։ Տիպիկ սովետական ընտանիք է եղել, հայրը ինժեներ, մայրը ուսուցչուհի։ Պապիկիս խորհրդով մեծ եղբայրս ընտրեց բժշկի մասնագիտությունը, որից հետո հաջորդեցինք ես և միջնեկ եղբայրս Դավիթը համարձում է։ Ես երբ թերթում եմ իմ հիշողությունների մատյանը, Խաչիկը իմ առջև պատկերանում է իր չարաճճի, աշխույժ, հարցասեր, ասեմ ավելին հարցախույզ բնավորությամբ և մանուկ հասակում միջին դասարաններում շատ հետաքրքրված էր արկածային գրականությամբ, երևակայությունը սնվում էր Հարի Փոթերի, Հեքրբերի, մեր գրականության մեջ Քարանձավի բնակիչների տոկունությամբ, հնարագիտությամբ, բայց որքան էլ բնավորությունը տարբեր ողերում գծված, երբեք բնավորությունը խելքին չէր իշխում նույնիսկ միջին դասարաններում, կրտսեր հասակում։ Ընդհակառակ ամեն ինչ ճշգրտված էր, հաշվեկշռված, և դա էր պատճառը, որ նա այդքան հարցախույզ էր, մինչև իր հարցերի պատասխանին, մինչև հարցերին մինչև վերջ պատասխան չստանար, օրերով այդ հարցերը նրան կհետապնդեին, ինքն էլ այդ հարցերի պատասխանը կհետապնդեր մինչև գտներ։ Իսկ երբ գալիս է արդեն բարձր դասարաններում սովորելու ժամանակը ու ծավալվում է հասարակական հայրենասիրական պատկերացումները, ու երբ մենք մի անգամ օրինակ փորձեցինք բեմադրել Ռաֆու Սամվել Վեպի բազմակերպար ստեղծագործությունը, նա այդ բազմաթիվ կերպարների մեջ դարձավ դատավորը։ Եվ դատավորի կերպարը նա տարավ այնքան անկողնակալ, անաչառ, նաև համակարգող։ Այդտեղից մենք արդեն հասկացանք, որ Խաչիկը իր էությամբ, իր հավաքած պաշարով ինչ մասնագիտություն էլ ընտրեր, պիտի հաջողեր, պիտի կայանար։ Ու մեզ համար զարմանալի չէ, որ Խաչիկը այսօր արդեն ահագին հաջողած, անվանի, ճանաչված ու խոստումնալից բժիշկ է դարձել։ Իրականում ես երկար չեմ տատանվել մասնագիտության ընտրության հարցում, որովհետև ես արդեն երկրորդ, երրորդ դասարանում եմ սովորում և մեր տանը բժշկական գրքեր, ատլասներ և սկսեցի հետաքրքրվել և ստացվեց այնպես, որ արդեն դպրոցը ավարտելու տարիներն էին մոտենում, մի օր դասարանում պետք էր կատարել ընտրություն, առանց վարանելու ընտրեցի բժշկի մասնագիտությունը տեսնելով ավակ եղբայրներիս։ Ինչու ընտրեցիք հենց սրտաբանությունը։ Ասեմ, երբ որ արդեն հիմնական սկսեցինք
teoria nu sunt nasrel brășcuțean, așa încât fiziologia, anatomia, hiusfața banalțului e valen, dar e prost cursul meu. Sărtic arutsfați că ins graveți. Nah, vorbesc mi organ, vor aranț hangăsti cânumec, ce? Merge așchere hangăstanume, merge marmine hangăstanume, măcana în sisteme datare arnu, bai țirta în datare așcatume, e ir, e sa gornuțeam, ba pa ume, am bost organism, e vdeințe ta cricreț. E foriesc, se țin vieh poret, usumna sirel, imava vieh poret, e care ne-am barat smenov, ne-am bestef clinică, e grehaur brișcne. Iscum e în arțe, dar când nu sunt niți arăci parapel, e vedpes, se țin gravel. Sirta vor pe organ, e vedpes să întreți sirta banii asta agitațiune. Martic, anuneri, hasceneri, vor te chertpele, invaziv sirta banii, zeraghire, ha, un megduchi mai era de apart. Oamenii în șum, țancațați, ai jocuțiun, cam vor vedea zerg pe lume, ies amar araci, e glhavor, și nu la calițiun, ai tme mastun mișt. Da, e pe SRL, mancuț, e scârtfel, da, stirea cu ele met. Սկզբունքով, որ ամեն ինչում պետք է Աստծուն շնորհակալություն հայտնեն։ Իսկ եթե անձնավորենք մարդկանց, իմ մասնագիտության մեջ որպես ինվազիվ սրտաբան, հիմնական ուսուցիչը իմ ավագ եղբայրն է, Կարեն Համբարձումյանը, և շատ հաճախ, երբ որ մենք կատակով զրուցում ենք, մեր ընկերները ասում են, Կարենին է խոսքում, ասում են, դու երբևէ այդպես աշակերտ կունես, թե չես ունենա։ Երկե դա կես կատակ, կես լուրջ, հիմնական իմ ուսուցիչը, որ շարունակում ենք անընդհատ քննարկումներ եւ այլն, եւ մի ուրախացնող բան ասեմ, որ դա էլի Կարենի շնորհքը եւ իմ ձեռքբերում ասեմ Կարենի հաջողությունն է, որ մենք այժմ մի սեղանի շուրջ քննարկումներ ենք ունենում իրար հետ, այսինքն դրվագներ կա, որ ինքն է ինձ հրավիրում, եւ մենք քննարկում ենք, թե կոնկրետ այս դեպքում ինչ մոտեցում ցուցաբերենք եւ ուժողությունը ինչ տարբերակը ընտրենք, դա իհարկե մեծագույն հաճույքը բավականություն է։ Ես պատվ եմ ունեցել ստաժավորում մասնել Ֆրանսիայի Մարսել քաղաքում, շատ հայտնի, հատկապես հայ բժշկական հանրության կողմից հայտնի Փոլ Բարագանի մոտ, իսկ իմ թերապևտիկ գիտելիքների համար, որպես սրտաբան, մեծ շնորհակալություն եմ հայտնում մեր հարգարժան պրոֆեսոր Սվետլանա Վիկտորովնային, ով հատկապես արիթմիաների ուսումնասիրության հարցում շատ մեծ դեր ունի իմ մասնագիտության կայացման ճանապարհին։ Հրաշալի եղբայրա, ամեն ինչով էլ, գիտես, մեկնա, որ ինքը արած վստահես 100%-ով, այսինքն քեզ թեվութիկունքա, քեզ օգնականն անչի չէ, հարցերում կա խորհրդականը, մի խոսքով, ես ոչ միայն ախպեր, այլ որպես մարդ իրան շատ եմ գնահատում, իսկ որպես մասնագետ չափազանցություն չի լինի ասել, որ կարամ ասեմ արդեն չնայած իր 2000 տարիքին կայացած մասնագետա, ունի իր հիվանդների հսկայական բանակը, անկամ հիվանդներ կան, որ երկուսը էլ ճանաչում, ուզում են Խաչիկ Համբարձումյան իրանց նայի հետազոտի, դա ես ասում եմ լավ իմաստով, դա մեծ ձեռքբերում է, եւ ես երբեք չեմ զգացել, որ ինքը իմ եղբայրն է աշխատանքի մեջ, այսինքն չկա որևիցե առավելություն, չկա որևիցե անփութություն, չկա որևիցե հանգստություն, այլ ինքը ոնց որ մնացած բոլոր բժիշկները աչքի ընկնում իր կարգապահությամբ առաջին տեղերում է, իր պատրաստվածությամբ, իր պատասխանատվությամբ, իր աշխատանքի նվիրվածությամբ, կարամ ասեմ, փառք Աստծո, չնայած իր 7000 տարիքին, էլի եմ կրկնում, հանդիսանում է Հայաստանի սրտաբանության մեջ կայացած և հիվանդների հսկայական բանակ ունեցող մասնագետ։ Առաջին աշխատանքային հասցեն։ Երբ որ ես պետք է անցնեի արդեն մագիստրատուրան ավարտելուց հետո արդինատուրայի փուլում, իմ եղբայրը աշխատում էր Գորիսի Ֆրանսիայի հայկական սիրտանոթային կենտրոնում։ Եվ արդինատուրայի ժամանակ ես, քանի որ նպատակ ունեի ինվազիվ սրտաբանության մասնագիտություն ձեռքբերելու, չէի կարող բավարարվել միայն Երևանում զուտ թերապևտիկ առումով ուսանելու, և բազա ստեղծվեց Զեյթունի սրտաբանության ինստիտուտին կից, դա Գորիսի Ֆրանսիայի հայկական սրտանոթային կենտրոնն էր, և ես ուղևորվեցի, տեղափոխվեցի Գորիս քաղաք, և այնտեղ սկսեցի իմ առաջին քայլերը կատարել։ Պետք ասեմ, որ դեղ ինչ ճանաչող մարդիկ էլ կարան փաստեն, իրոք թող ամպագորգոր չհնչի, մեկ օրը իմ համար ընդեղ 10 օր էր, 15 օր էր, որտև հագեցած և չկան շատ բժիշկներ, որ հիվանդների քանակը կիսվի, այսինքն ես անընդհատ գիշեր-ցերեկ հիվանդ էի, և դրա արդյունքը եղավ այն, որ
Ես իհարկե իմ եղբոր հսկողությամբ առաջի կուրսի ավարտին, դեռ չէի ավարտել առաջի կուրսը, միայնակ արդեն կորոնարոգրաֆիաներ էի իրականացնում։ Գիտեք, այդպես է, դա աքսիոմա է, երբ ես ուսումնասիրում եմ լավագույն մեր վիրաբույժների կենսագրությունները, ես տեսնում եմ, որ որպես կանոն իրենց աշխատանքային կենսագրությունը սկսվել է որևէ շրջանից, որտեղ դու պետք է պատրաստ լինես ամեն ինչի, էքստրեմալ իրավիճակների, որտեղ դու պետք է ինքնուրույն որոշումներ կայացնես։ Այդպիսի վիրահատություն ձեզ հանդիպել է Գորիսում, դուք կարող եք ամենատարբերվողը հիշել, հա, որտեղ դուք պետք է շատ արագ կայացնեիք ինքնուրույն որոշում։ Տարեթիվ չեմ կարող մտաբերել, ուղղակի վիրահատություն դեպքը, ասեմ ինչով էր հուշագրավ, որովհետև դարձյալ Գորիսի սիրտանոթային բժշկական կենտրոնում էի, ֆրանսայական եւ մենակ էի, որովհետեւ Կարենը, չգիտեմ, գործ չեմ հիշում, չեմ մտաբերում գործուղման էր, թե ինչ-որ անձնական հարցերով էր, ոչ միայն Գորիսում չէր, այլև երկրում չէր, Հայաստանից էր բացակայում։ Չկար նաեւ հեռախոսազանգեր։ Չկար, ոչինչ չկար եւ ոչ էլ հնարավորություն կար գոնե կես ժամ հետո 40 րոպե հետո իմ կողքը կանգնելուն։ Մեր մոտ տեղափոխեցին մի հիվանդի, որը սրտամկանի ստորին պատի սուր ինֆարկտ էր, դեպքը շատ է տպավորելի մոտ, նա 56 տարեկան տղամարդ էր, մինչև հիմա կապը պարբերաբար զանգում զրուցում ենք առողջական վիճակ եւ այլն, անկայուն շատ վիճակ, ծանր վիճակ, կյանքին անմիջական վտանգ սպառնացող վիճակ եւ պետք էր շտապ կողմնորոշվել միայնակ, չունես օգնող ձեռք, միայնակ պետք էր փրկել այդ մարդու կյանքը։ Փառք Աստծո մեջ բարյաժող ավարտ ունեցավ, այլ հարց է աշխատել նման հիվանդների հետ, երբ որ քո ավակ մասնագետը քո կողքին է կամ քեզնից 1 կիլոմետր հեռավորության վրա է, բայց այլ հարց է աշխատել նման հիվանդի հետ, երբ որ միայնակ ես լրիվ բարիս բուն խորը լայն իմաստով։ Խաչիկը իմ ոչ քիչ, բարեբախտաբար ոչ քիչ երիտասարդ գործընկերներից է, որի հետ շատ հետաքրքիր է աշխատել, շատ հետաքրքրասեր է ինքը։ Երբեմն բարեբախտաբար ոչ հազվադեպ հետաքրքիր քննարկումներ ենք ունենում իրար հետ, հիվանդի վերաբերյալ, հետագա բուժման, տակտիկա մշակելու եւ այլն։ Շատ սիրված է ինքը, բոլոր մագաղդակներում մեր հիվանդանոցի բոլորի կողմից եւ շատ սիրված է նաեւ, կարծում եմ, վիրաբույժների կողմից, ես վիրաբույժ եմ, հա, հիվանդանոցում։ Կարծում եմ, Խաչիկը իմ երիտասարդ գործընկերներից լինելով կարող եմ ասել, որ ինքը մեծ ներուժ ունի, որ դեռ պետքա հայտնաբերի իր մեջ եւ շատ ավելի լավ մի ուրիշ բարձր մակարդակի անցնի ինքը։ Ես նկատում եմ այդ ներուժը իր մոջ, կարծում եմ ինքը փորձի հետ կարողանա դա ճիշտ գործածության մեջ դնել եւ լավ արդյունքների հասնել։ Հա, Խաչիկի հետ շատ հետաքրքիր է հիվանդ քննարկել եւ դրանով վայելել մեր աշխատանքը, այսպես ասեմ։ Այնպես է ստացվել, որ Best Life բժշկական կենտրոնի կենսագրությունը եւ ձեր լուրջ աշխատանքային կենսագրությունը սկսվել է միաժամանակ։ Ծավալների առումով, այո, որովհետեւ այլ հարց է աշխատել մարզում սահմանափակ ռեսուրսներով եւ այլ հարց է աշխատել քաղաքային Երևանում, երբ որ բնակչությունը ավելի խիտ, հագեցված, հնարավորությունները ավելի լայն, այլ չեմ խոսում կլինիկայի ընձեռած հնարավորությունների մասին։ Դա համատեղվեց, երբ որ մենք քննարկում էինք ստեղծել մի կենտրոն, որտեղ կլինի ոչ միայն սրտի ստենտավորում, ոչ միայն սրտի բաց վիրահատություն, ոչ միայն արիթմալոգիական միջամտություն, այլ այդ ամբողջը մեկտեղված եւ սիրտ օրգանի հետ կապված հիմնական օրգանների, դրանք են թոքեր, երիկամներ, պերիֆերիկ, այսինքն ծայրամասային անոթներ, հիվանդությունների վարում, կանխարգելում, ախտորոշում եւ այլն։ Երկարատև քննարկումներից հետո որոշում կայացվեց Best Life բժշկական կենտրոնի ստեղծման շուրջ եւ այո, պետք է ասեմ, որ իմ փոքր համերգները ներդրել։ Այո, կանգնած եք եղել կենտրոնի ստեղծման հիմքերում։ Կարելի է այդպես ասել, կայացման ակունքներում եւ ես այսօր հպարտությամբ եմ հետ հայաց գցում անցած մոտավորապես 4 տարիներին եւ տեսնում եմ, որ
Best Life բժշկական կենտրոն իր զարգացումից մեկնարկից միջև այսօր առելի առաջընթաց է ունեցել։ Այսինքն մեկնարկի պահին, պարոն Համբարձումյան, այն առաջադրանքները, որ դուք թիմով դրեցիք ձեր առջև, դուք բոլորը կատարել եք այս կտրվածքով տարիներ։ Այո, բազմապատիկ ավել կատարվել է և ավելի արագ տեմպերով է կատարվել, և որը որ հիմա մտաբերում եմ, դա այս ամենավերջում, որ նախարարության կողմից եղավ որակավորման մի փուլ և մեր ռեանիմացիոն, այսինքն վերակենդանացման բաժանմունքը ստացավ ամենաբարձր կարգը, որը նախարարությունը շնորում է հիվանդանոցներին, պայմանավորված և վերջին սերնդի համակարգչային շերտագրման հնարավորություն ունենալով և մեր բուժ անձնակազմի համալրումով, պրոֆեսորներով, լուրջ անոթային վիրաբուժության թիմով և իհարկե դիալիզի բաժանմունքը, հեմոդիալիզ, որ հնարավորություն կա տեղում հիվանդներին, ոչ միայն մեր հիվանդներին, այլ նաև մեր քաղաքացիներին, ովքեր ունեն հեմոդիալիզի կարիք, կարող են մեր կենտրոնում ստանալ, որտեղ կից գործում է հեմոդիալիզի կենտրոնը, այդ առումով պոլիկլինիկ ծառայությունը, էլ չեմ խոսում գործիքային հագեցվածության մասին, համակարգչային շերտագրումը, որ ունենք ամերիկյան մարտադրության, որ շատ որակյալ պատկերներ ենք ստանում և շատ մանր խնդիրներն է հայտնաբերվում այդ միջոցով, որ ի դեպ գործում է 24 ժամ և որ շատ կենտրոնը դարձնում է հասանելի, դա մեր շտապօգնության 24 ժամյա ծառայությունն է, ունենք հնարավորություն այցելելու ոչ միայն մեր հիվանդներին, այլ նաև մեր քաղաքացիները կարող են զանգարել Best Life բժշկական կենտրոն, քաղաքի և նույնիսկ հանրապետության տարբեր մասերից, եթե կա անհրաժեշտություն բժշկի գնալու և տեղափոխելու, սիրտանոթային խնդիրներով, չէ՞, ոչ միայն սիրտանոթային, որովհետև Best Life բժշկական կենտրոնն է պետական պոլիկլինիկա գործություն ունի, որտեղ կան և նյարդաբաններ, և թերապևտներ, և մանկաբուժներ, և գինեկոլոգներ, ակնաբուժ, այսինքն պետք չի ասել միայն սիրտանոթային, մենք գրեթե բոլոր օրգան համակարգերով կարող ենք, և քիթ կոկորտ ականջաբան, այսինքն կարող ենք գրեթե օրգանիզմի ցանկացած խնդրով, հա, միայն ոչ ուռուցքային, իհարկե դիմել մեր բժշկական կենտրոն, մեր մասնագետները կարող են օգտակար լինել, մի կարևոր առանձնահատկություն, որ առկա է Best Life բժշկական կենտրոնում, դա տնային կանչերի ծառայությունն է, ոչ միայն շտապօգնության, այսինքն գնալ հիվանդին տեղափոխել, այլ նաև հնարավոր է տնային պայմաններում կատարել էխոսրտագրություն, էլեկտրոսրտագրություն, լաբորատոր քննություններ, որովայնի սոնոգրաֆիա, քնային զարկերակների դուպլեքս, օրինակ կա մարդ, որ տեղաշարժման խնդիրներ ունի, օրինակ ողնաշարի սիստեմի պրոբլեմներ, որ իր համար դժվար է տեղափոխվել մի հիվանդանոցից մի հիվանդանոց, մենք այդ բոլոր հնարավորությունը ունենք կատարելու և ուժողություն ստաբերելու իրան։ Ինտենսիվ թերապիայի բաժանմունքը համապատասխանում է 3-րդ մակարդակի ինտենսիվ թերապիայի բաժանմունքի չափանիշներին, որ իրենից ենթադրում է, որ ահենք հագեցված ենք անհրաժեշտ սարքավորումներով և օժանդակ միջոցներով, որը և մեզ թույլ է տալի ըստ անհրաժեշտության ապահովել ինտենսիվ թերապիայի համալիր միջոցառումներ։ Պարբերաբար և բժիշկների և բուժքույրերի համար կազմակերպում են վերապատրաստումներ, որի արդյունքում նրանք ձեռք են բերում նոր գիտելիքներ, ինչպես նաև ծանոթացնում են բուժման նոր մեթոդներին և նոր մոտեցումներին, որևէ կաշկանդվածություն չունենք բուժման նոր մեթոդների ներդրման առումով։ Առանձնացված երկու ինտենսիվ թերապիայի բաժանմունք ունենք, բաժանմունքներից մեկում իրենց բուժումն են ստանում սրտի բաց վիրահատություն կրած և ծավալուն անոթային վիրահատություններ կրած հիվանդները, դա իրանից որոշակի սպեցիֆիկ միջոցառումների անհրաժեշտություն է պահանջում և շատ ճիշտ մոտեցում է, որ նման հիվանդները գտնվեն առանձին ռեանիմացիայում, այլ ոչ ընդհանուր ռեանիմացիայում։ Ինտենսիվ թերապիայի մյուս բաժանմունքում հոսպիտալացվում են տարբեր սրտային պաթոլոգիաներով և տարբեր ուղեկցել խնդիրներով հիվանդներ, որտեղ նրանք ստանում են սպեցիֆիկ բուժում իրենց սրտային պաթոլոգիաների համար և անհրաժեշտության դեպքում նաև կարգավորվում են նրանց ուղեկցող խնդիրները, քանի որ 3-րդ մակարդակի ինտենսիվ թերապիան ենթադրում է նաև առանձին նեղ մասնագետների առկայություն և ըստ անհրաժեշտության
առանձին նեղ մասնագետները, այդ մեր ունեցած ծանր սրտային խնդիրներով հիվանդներին կարգավորում են նաև ուղեկցող խնդիրները։ Դուք թվարկեցիք այն բոլոր ծառայությունները, որոնք կան ձեզ մոտ, և անընդհատ դուք մի նոր բան ավելացնում եք ձեզ մոտ, բայց ես ուզում եմ շեշտել ամենակարևորը, դա ձեր, այսպես ասած, կուր թիմային աշխատանքն է, հա, որ շատ կարևոր է թիմային աշխատանք, իշա հիվանդի, միշտ կանգնած հիվանդի կողքին ամբողջ թիմով։ Այո, դա, գիտեք, դա ոչ թե ցավում եմ, որ տենց ենք ասում, ոչ թե լավ է, դա նորմալ երևույթ է, բայց ցավոքրտի մեր իրականության մեջ է դա լավ դիտվում։ Այո, մենք Best Life բժշկական կենտրոնի կոլեկտիվով, ես դա առիթներ ունեցել եմ ասելու, ավելի ֆուտբոլային թիմի է նման, որտեղ ձեզ մոտ կան վառ անուն ազգանուններ, որոնք բրենդ են այսօր ոլորտում, բայց մի տեսակ չկա այսպես անհատականացում, դուք աշխատում եք թիմով, որը շատ հաճելի է և շատ նաև զարմանալու է, մի տեսակ։ Դա դրանից շահում է և հիվանդը, և կլինիկան, դա իհարկե շատ ճիշտ մոտեցում է, որ հենց որդեգրվել է Best Life-ի հիմնադրման հենց սկզբից, չկա առանձին անհատներ, այլ անհատների մի խառնում, որպեսզի դառնա շատ հզոր թիմ և հզոր արդյունքներ ու ձեռքբերումներ, որը ես նորից եմ կրկնում, դա ես չեմ ասում, դա ամբողջ քաղաք, ամբողջ հանրապետությունը գիտի, Best Life-ի ձեռքբերումները իրոք շատ մեծ են, որից իհարկե շահում է մեր ազգագրությունը։ Պարոն Համբարձումյան, հիմա վերադառնանք ձեզ, հա, այ տարիների հերվից, հիմա որ դուք նայում եք, երբ երթում եք տալիս Հիպոկրատին, դուք հասկանում եք այդ ամբողջ ծանրությունը։ Ես մինչև հիմա էլ չեմ հասկանում այդ ծանրությունը, որովհետև ամեն անգամ ինձ թվում է, որ ես այլևս զարմանալու առիթ չեմ ունենալու, և զարմանում եմ, որ շարունակում եմ զարմանալ, բայց արի ուտես, որ մարդիկ տարբեր են, մարդիկ չկրկնվող են, և իսկապես պատասխանատվությունը, գիտեք, ոչ թե սահմանափակվում է միայն վիրահատարանում, պատասխանատվության բաժին կրելով դա, ավելի շատ պատասխանատվությունը գալիս է հիվանդների հետ շփման մեջ, մարդիկ ունեն տարբեր հոգեբանություններ, տարբեր պրոբլեմներ, և բժիշկները միշտ մարդկանց համար թող չնեղվեն, մարդիկ, որ նման որակում են տալիս, բժիշկները լինում են լիցքաթափման գործիք, մարդիկ իրենց բացասական էմոցիաները, խնդիրները միշտ բժիշկների հետ շփման մեջ են, չգիտես ինչու տարածում, և այդ առով իսկապես շատ բարդ է, իսկապես շատ պրոբլեմատիկ է շփման մեջ, դրության մեջ մտնել, միևնույն ժամանակ չկորցնել քո անձի կարևորությունը, քո մարդկային որակները և այլն, բայց պետք է ասեմ, որ դա երբեք չի ինձ հետ պահում իմ մասնագիտությանը ավելի նվիրվելու և իմ ազգին ավելի օգտակար լինելու ձգտմանը և մղումին։ Այդ առումով էլ կիսով չափ պիտի հոգեբան լինես հիվանդի հետ, մանավանդ սրտանոթային հիվանդները մի տեսակ մի քիչ ուրիշ են, իրենք ավելի վախեցած են, իրենք ավելի ընկճված են և իրենք մի տեսակ ավելի պահանջատեր են։ Վիրահատարան մտնելիս հիմա նույն հուզմունքը ապրում եք, թե տարիների այսպես փորձը մի քիչ խմբագրել է, հա, մտնելու առաջին քայլերը։ Իհարկե, մեծ ձևի երբեք չսահմանի, օրինակ 4-5 տարի առաջ եմ հիմա, բայց երբեք ես չեմ մտնում գործողություն կատարելու, այսինքն ստենտավորում, նախապես իմանալով, որ ամեն ինչ շատ հարթ ու սահուն է ընթանալու։ Եվ չկա բաներ, որոնք պետք է արդեն տարիների չէ, որովհետև փորձի ընթացքում մարդիկ ուզում են շատ բաներ անուշադիր նայել, մտածել, չկա նման բան, որովհետև ցանկացած պահի, ցանկացած տհաճ, հիմնականում տհաճ անակնկալի կարող է հանդիպել, որովհետև դու չգիտես օրգանիզմը։ Այդ իմաստով լարվածությունը կարող եմ ասել, որ լարվածություն չէ, բայց պատասխանատվության բաժինը չի պակասել, գործին մոտենալու լրջությունը երբեք չի պակասել, և ընդհակառակը գնալով ավելի խորանում է զգացումը։ Բայց երբ որ գործողության գնում ես հետևալ կարգախոսը կոներսում ունենալով, որ առաջ Աստված, նոր հետո ես, գործերը տեղապես մեղմվում են և ծանրաբեռնվածությունը էապես թեթևանում։ Միշտ մենք սովոր ենք, չէ՞, որ տարիքով մարդ պետք է լինի բժիշկը, ենել ինչ-որ սրտի խնդիր ա եղել, ինչ-որ թեթևը, տենց բան, ու հանդիպեցի Խաչիկին, Համբարձումյան, երիտասարդ, էներգիան տեղը, միտքը տեղը, ու կարողացավ ինքը ինձ այնպես բացատրել մանրամասն ու կարողացավ ինձ օգնել, որ ես էլ ինքս հաղթահարեցի ինչ-որ փոքրիկ խնդիրներ կար, ու ստացվեց մեր կապը, մեր ընկերությունը, կարելի է այսպես ասել, հա, որովհետև ես չեմ համարում, որ ես հիվանդ եմ, ինքն էլ իմ բժիշկն է, մենք ոնց որ սենց երկու
Երկու տղամարդ իրար հետ այնպես լավ հարաբերությունների մեջ են, 24 ժամ ինքը պատրաստ է, ես էլ իր համար եմ պատրաստ, ու շատ կուզեմ, որ հետագայում ինքը չնայած այդպիսի անձնավորություն, այսինքն անընդհատ նորը բացահայտի, անընդհատ դեպի առաջ գնա, անընդհատ ավելի պրոֆեսիոնալ որակները բարելավի ու ամբողջ ազգին պարգևի առողջություն։ Մենք մի քիչ ծուլ ազգ ենք, հա, չենք կարող մեզ օգնենք, մեզ հետևենք, պարտադիր դանակը պետք է հասնի ոսկորին, ու այդտեղ խաչիկի նման պրոֆեսիոնալները 100% պետք են մեր ազգին։ Վիրահատարանում դուք ավելի շատ գիտության մարդ եք, թե հավատի։ Շատ բարդ հարց եք տալիս, բայց կփորձեմ պատասխանել այսպես. Իհարկե, մասնագիտական փորձ, մասնագիտական գիտելիքներ շատ կարևոր են, շատ առաջնահերթ, բայց դեպքեր կան, իսկ մեր մասնագիտության մեջ հատկապես շատ են այդ ուրգենտ սիտուացիաներում հանդիպում, որ դու ազոր ես, ոչ թե դու չես կարող, չգիտես ինչ անես, գիտես, բայց սահմանափակ է քո հնարավորությունը, եւ այդտեղ մեկտեղվում է հավատի եւ գիտելիքի մեկտեղում ենք ունենում, եւ իհարկե առանց հավատի անհնար է գործողությունները կատարել եւ պատվով դուրս գալ, որովհետեւ կան դրվագներ, որ իսկապես դու չես կարող, չգիտես, ոչ թե բժշկությունը չի ընձեռել քեզ այդ հնարավորությունը, որովհետեւ դու չես կարող, մենք ասում ենք, չէ, շատից քիչ գիտենք, բայց հենց այդ բանն է, որ արարչի միջամտությունն է լինում ավելի իրական, քան մեր իրականությունը։ Հիվանդի հավատի դերն էլ է, չէ՞, այս ճանապարհին շատ կարևոր է։ Այո, իհարկե։ Մարդկանց հետ շփումով ավելի դրական տրամադրված, ավելի դրական հույզերով, լավատեսությամբ, իհարկե ամեն ինչ ավելի շատ սահուն, շատ հարթ, ընդ որում մի քանի անգամ ավելի բարդ իրավիճակում, նրանք ավելի լավ են հաղթարում դա, քան մարդիկ, ովքեր ունեն քիչ խնդիր, բայց ունեն վատ տրամադրվածություն, ավելի դժգոհ, ավելի բացասականին հակված, իհարկե դա շատ կարևոր է։ Բարոյն Համբարձումյան, այ անխախտելի սկզբունքները, հա, ձեզ համար այս աշխատանքում ձեր։ Դե ոչ միայն աշխատանքում, հանրապես իմ կյանքում ես աշխատում եմ մի քանի սկզբունքներ աշխեղորեն պահել, լինել անկեղծ, որի մեջ մտնում է երբեք ոչ թե չխափել, այլ վստահությունը չչարաշահել դիմացինիդ, լինել անկեղծ, նվիրված, անմնացորդ եւ անվերապահ փորձել կատարել առավելագույնը առանց քո շահը առաջի տեղում ունենալու, այսինքն մենք ամեն շահում ենք ի վերջո ստանում ենք եւ լավ վարձատրություն, լավ եւ բարեկեցիկ կյանք, բայց դա երբեք նպատակ չի, նպատակը օգտակար լինելն է, եւ եթե նպատակն ուղղում ազնիվ են ու մաքուր, ունացած Աստված շնորհում է մեզ։ Հաշվի առնելով, որ աշխատավայրում էքստրիմը միշտ կա, ես կարծում եմ, որ ազատ ժամանակ դուք ավելի հանգիստ եւ խաղաղ այսպիսի մի հատված եք պատկերացնում, ձեր ազատ ժամանակ անցնում է հանգիստ, թե սխալվում եմ։ Ես շատ վաղուց մոռացել եմ ազատ ժամանակ արտահայտության մասին, գրաֆիկը խիստ ծանրաբեռնված է, որովհետեւ հիվանդների հոսքի ավելանում եւ պետք է ամեն բան հասցնել, նոր բժիշկներին օգնել կայանալու գործում եւ օգնել, որպեսզի առաջինը դա շահում է հիվանդը գեր ուշադրության արժանանալ ավելի փորձառու բժշկի կողմից, եւ այդ առումով չեմ կարող ասել այդ ազատ ժամանակ աշխատանքը։ Պարոն Համբարձումյան, բայց կփորձեմ անկեղծ իմ սրտի ցանկությունը ասել, որ մեր մեծ մարաստեղներ, ասում չէ, լիներ հեռու միայն կյուն, լիներ մանկան արդար կյուն։ Ուրեմն ճիշտ եմ գրահել։ Պարոն Համբարձյան, այ ճիշտ եք ասում, որպեսզի լավ վիրաբույժ լինես, մանավանդ խոսքը կարձավիրաբույժի մասին է, դու պետք է շատ բան զոհես, իսկ ո՞տը չարժե լինել, բայց նաև այդ զոհողությանը պետք է պատրաստ լինի քո ընտանիքը, իսկ ձեր ընտանիքը կիսում է ձեր այդ 24 եւ 7 գրաֆիկին։ Շատ բարդ է, շատ դժվար է, բայց երբ որ դիմացին այդ գիտակցում է, որ դա ոչ թե իմ կմաճուիկն է, այլ իսկապես այդպես պետք է լինի, այդպես է ստացվել, եւ պետք չի հակադրվել կյանքի սկզբունքին, որը ընտրել ենք, այսինքն դա օրինաչափությունը, որ տենց էլ պետք լինի հակադրվել օրինաչափությանը, ի վերջո զախողվելու ենք, հետո ավար պետք է փորձել եղածը հարմարեցնել այդ կյանքի ռիթմին, եւ երիտե ստացվում է։ Այդ առումով
Iarke barte dejvare șat, e scuzei, scăsas da usanoh tarine ce galiz. Iete du uzmes la bjishk darnas, is bjishk parta ora la valinel, usanoh akan tarine ce scăsas grafike khtatsvats, hagetsvats, anantat knutyunner, verapatrastumner, lektsianer, iev du ches kaum oktvel et usanoh akan tarinerits, asenk jamantsi vairer, chigidem teatron, kino iev el da շատ ավելի քիչ է կան այլ բուհերում։ Այո։ Դա այդպես է, հետեւաբար բժշկի կյանքը հենց 28 տարիներից սկսած տենց է դասավորվում։ Եվ բարդ է, իհարկե դժվար է, բայց այդպես է։ Դուք ունեք մեկ դուստր։ Այո։ Ձեր կինը մասնակցությամբ բժիշկ է, սոնոգրաֆիստ, էնդոկրինոլոգ։ Դուք կցանկանայիք, որ ձեր դուստրը բռներ ձեր ճանապարհը, այսինքն էլի լիներ բժիշկ։ Բարդ հարց եք դարձյալ տալիս, ես երբեք չեմ բռնանա իր կամքի վրա, բայց եթե խորհուրդ հարցնի, միանշանակ ոչ, խորհուրդ չեմ տա բժիշկ դառնալ, որովհետև պատասխանատվության այն ահռելի բաժինը, որ ընկած է բժշկի ուսերին, ես չեմ ուզեի աղջիկը այդ ծանրաբեռնվածության տակ լինի։ Մենք բոլորս պիտի ամեն օր կատարելագործվենք, բժիշկները առավել ևս, որովհետև գործ ունեն մարդկային կյանքի հետ։ Գիտեմ, որ հաճախ եք և վերապատրաստվում և հաճախ են բես լավ հրավիրվում, այո, համաշխարհային մասնագետներ։ Այո, վերջինման դեպքը կարող եմ հիշել, երբ որ 2-3 ամիս առաջ մեր կենտրոնում էր շատ հայտնի, իսկապես դա բառեր չեն, դա այդպես է, Ալֆրեդո Գալասին, ինտերվենցիոն սրտաբան, ով իմ տեղեկությունով առաջինը Եվրոպայում քրոնիկ նախկին փականոթի վերաբացման վիրատություն կատարել, երկար տարիներ եղել է քրոնիկ փականոթների բացման, այդպես կոչվում է CTO Club, դրա հիմնադիր նախագահը։ Այո, մենք շատ բան ձեռք բերեցինք նրա հետ անցկացված այդ 10 օրյա վերապատրաստման փուլում, իհարկե նրա փորձը կուտակած ահռելի է և կոնկրետ ինձ համար մեծ պատիվ և բավականություն է նրա հետ աշխատել նույն հյուրասրահում և նույն հիվանդին բուժօգնություն ցույց տալ։ Իսկապես մեր մասնագիտությունը օրեցօր զարգացող մասնագիտություն է։ Մի պատկերավոր նկար եմ հիշում, ավտոճանապարհ է նկարված 4 գծով, առաջի 3 գիծը կարծես խցանում է պատկերված, գրած է վիրաբուժություն, և մի գիծն է, որ ազատ է և արագընթաց մեքենան, գրված է ինտերվենցիոն սրտաբանություն։ Տրադիցիոն վիրաբուժությունը կարծես թե համարվում է, որ այդքան էլ զարգացման տենդենսը նվազել է, բայց մեր մասնագիտությունը օրեցօր զարգացող մասնագիտություն է։ Ես վերջի վերապատրաստումս անցել եմ հոկտեմբեր ամսին Չեխիայում, ներերկրափողային խոսրտագրության շատ մեծ կուրս էր, Եվրոպայի սրտաբանության ասոցիացիայի նախաձեռնած, և հաջորդը, որ պլանավորում եմ, որը շատ խոշոր է, 23 թվականի մայիսին Փարիզ քաղաքում է տեղի ունենալու ինտերվենցիոն սրտաբանության ամենահեղինակավոր գիտաժողովը, որպեսին կաշխարում։ Այդ առումով մեր մասնագետները, մեր թիմը իսկապես պետք է վերապատրաստումներ անցնենք, որովհետև հետ կմնանք, և եթե դու արդեն քո տեղը կանգնած ես, ուրեմն դու հետ ես գնում, այդպես է։ Պարոն Համբարձումյան, ինչի համար եք նախանձում ձեր դրսի կոլեգաներին, կամ մի բան, որի համար նախանձում եք։ Պատկերացրեք, բան չկա նախանձել։ Չեմ ասի, նախ նախանձել բառը իմ հետ չի ասոցացվի երբեք, դե իմ շրջապատը ձեզ կարող է ասել, նախանձել չունեմ, ուղղակի կնախընտրեմ իրաց թեթև կյանքը, ասեմ ինչ առումով։ Երբ որ մենք Գորիսում ենք աշխատում, այդ զրույցը եղել է իմ ավագ եղբոր հետ, և համանման զրույց ունեցել եմ ես արդեն Best Life-ում, երբ որ ես էի աշխատում, դրսի մասնագետներին, երբ որ տեսնում էին, մենք հյուրատուսից հետո կանչում ենք հարազատների զրույցում, ենք ցույց ենք տալիս, էկրանին բացատրում ենք, ստեղ խցանումներ, ստեղ բացատրում, մենք ապշոց էին, մեր մոտ նման բան չկա, մենք հիվանդին տեսնում ենք, երբ որ վիրատարանում է հիվանդը, մենք նախապես հարազատներին տեսնել, բացատրել, ռիսկեր, հնարավոր է այսպես, այնպես, համաձայնություն, նման բաներ չկա, դա շատ է ծարաբերնում մեր գրաֆիկը, բայց դա ընդունված է մեր մոտ։ Եվ երբ որ կանչում ես 2 հարազատի զրուցելու, պատմելու, թե ինչպես եղավ գործողությունը, մոտավորապես 10-12 հոգի քո սենյակի մոտ են կանգնած։ Այսինքն դա այդ առումով ոչ թե նախանձում եմ, իրաց նախընտրում եմ իրաց կարգավիճակը այդպես, որովհետև շփումը մարդկային դա ծանրահարց է, բան, ծանրաբեռնվածություններ, կարծիքներ, բայց դա է մեր առօրյան, և ես դա հաճույքով եմ անում։ Համբարձումյան Խաչիկը, լինելով երիտասարդ, ունի մեծ փորձ կլինիկական,
Eu hivaner varelov, încă meț, case-er uni arat, invaziv sărtapanuțian meci, lică, chiar chiar uni părcați. Bați, încă unen alov, țațăr taric, hai matat uriș, masna ghetneri, încă n-ai evopta gorțuma, am așcarai în oranor, ghitelicneri, ira clinica ca în porții meci. Menc iranița, așa taveli, Etcan el poker ceng, băieți, ira porția aia mat, aveți șat, aveți kitch porțune, e bine, aici am menor, nu am o bană în exovorum. E da, mena cura halia, vor merge și ieri grum sens, masna ghet ca estaricum, u et meț porțov. Șat inkna vasta, bani mat, relații băjișca, e vor vira atanum, araș nortuma mea, Ivan Dișahov. Iar pe mine, șat de pcherum, zic că se pacă în ambiția nerei, Ivan Storada Selov, Ivan Dișahi, Aroh Ciuțeanu, Ev Hetaga Gianchi Vorakin. Parchev neri, cocium neri, gnata ca ni pacas, duc ce cum ne țel. Ai scarci pe șeșchi, ce s-a grețean în tațcu. Ies miște masel, e vievi, dacă se mi-e fim țeluțean orumel, im mețagu în parchev, Ivan Di, e Ivan Di Harazati, ștora ca la ca hoscte. E fără să caragațele martun, asocnuțeam, mafan, mașciț, e tot ce am parchevel, e vecinul a calcea în hos, că mi-a zis parchevel, e mamăr, e. Dacă unele în cociu, ne mărțana, ne mărțana, ne băieți, im carți că ved bolul ăsta, ora da sfumen. În hos, că e vorba de schișară ce aseți. Pentru noi care sunt pare în Ambarțimian, o terie să stăm, ai de cum, e recoi, am în Ambarțin arță, ai duc țeși. Api meci, pariz buni mazdo, pahum, pahpa numec, martu sirta, aselete, martu gheancă. Is gheancă, în ce hamar care le sirele? Chidec, iesim gheancă, zăptume maprel, mi scâz buncov, vor astfel așa ciumă de tehvați, voschec anun neainici, cam în numesc vor martic chezanen, în chelbiev, duvarbir dimaținitet. Kianka, petkia sirel, dimansin, mimea in ochnelu, barikanelu, partrasnelu, uncatrin, tulin ochnelu, kianka mie în dinanova gheaț carum. Iete, ies petkia asta în banii vor bolora țara in ins, zăcte vor bolora patatven mimea in imșurș, de aici mamă deci bahtuțim câini. Ies haciui chem stanum, dimansin ochnel caroganelu, e parcasu, chem voreve masna ghituțiam pe novum, anchiacțe masum, băieți. Հատկապես բժիշկի մասնագիտությունը, իսկ հատկապես սրտաբանի մասնագիտությունը են մասնակցել, որ ամենօրյա գործն է մարդուն օգնելը և բարիս բուրի մաստով կյանք վերադարձնելը, որովհետև շատ հաճախ մենք հիվանդին սրտի մերսումով ենք վերադարձնում, սրտի կանք, գիտակցություն կորս, այդպես ենք վերադարձնում կյանքը, դեև դա այս դրա համար մենակ արժի ապրել, դիմացին օգնել կարողանալու և իհարկե այթե գլոբալ ասեմ կներեք երկարացնելու համար քո ժողովրդին, քո ազգին ծառայելու և պիտանի լինելու համար։ Նա մանավանդ մեր այս ծանր ժամանակաշրջանում ես կարծում եմ, որ բոլորիս նպատակը պետք է լինի մեկ տեղելու մեր ջանքերը, մեր նահանգությունները, մեր երկիրը ոտքի կանգնեցնելու համար, որովհետև ես համարում եմ, որ մենք ծնկել, բայց չենք ընկել, հետաբար պիտի ամեն ինչ արենք ոտքի կանգնելու համար և դա մեր առաքելությունն է։